նախարար, մեր դահուկասահորդը տուգանվել է Ադրբեջանի Լյարմա անցքը փակելու համար։ Ուզում էի իմանալ, նախարարությունը ինչ-որ արձագանք ունի սրան, մեկնաբանություն ունի, դուք ինչ եք կարծում, ճիշտ է արել արդյոք մարզիկը, ինչպես կմեկնաբանեք այս միջադեպը և արդյոք նախարարությունը պատրաստվում է ինչ-որ կերպ միջամտել, կամ բողոքի նոտա ուղարկել, կամ ինչ-որ վիրագրություն ունենալ, որպեսզի հետագայում նման խնդիրները կարողանան չեզոքացվել։ Շնորհակալություն։ Բնականաբար մենք տեղյակ ենք միջադեպից և գրավոր հարցում ենք ուղարկել ֆեդերացիային, որպեսզի առավել մանրամասն պարզաբանեն իրավիճակը և այդ պարզաբանումը ստանալուն պես կհասկանանք մեր հաջորդ քայլերի ձեռնարկման նպատակահարմարությունը։ Իմ արձագանքը մեկն է, սպորտը պետք է լինի սպորտի մասին և կարևոր է, որպեսզի մենք մարզական հրապարակում մրցման ժամանակ հնարավորինս հետևենք արդար, ազնիվ սպորտի բոլոր կանոններին։ Մեր երկիրն էլ նախաձեռնել է մի քանի կարևոր կոնվենցիաների վավերացում միջազգային այս ուղղությամբ և կարևոր եմ համարում, որ այդ բոլոր կանոնները առաջին հերթին պահպանվեն մասնակցող բոլոր կողմերի կողմից։ Ֆեդերացիան կտա պարզաբանումը, մենք էլ դրա համեմատ Հայաստանի Ֆեդերացիային ենք բնականաբար դիմել, հասկանալու նախ և առաջ ինչ տուգանքի մասին է խոսքը, ինչ չափի, արդյոք կարող է որակազրկման հարց քննարկվել, թե ոչ, և բնականաբար այդ պատասխանից կախված կորոշենք մեր գործողությունները։